Ուրեմն տեսեք, Երևանում տեղի է ունենում Եվրանեստի հերթական գագաթաժողովը, որի շրջանակներում ելույթ է ունենում Եվրոխորհրդարանի պատգամավորներից մեկը, ով բառացիորեն նշում է հետևյալը. կոչ է անում հրաժարվել Հայաստանին ռուսական գազից եւ էլեկտրաէներգիայից եւ օգնել Ուկրաինային։ Մի ձեն, ձուն, ոնց նա կարող է այդպիսի բան անել, ինքնիշխան պետություն ենք, ժողովուրդ, բայց ինչ է ասել այս պատգամավորը։ Նա կրկնել է այն, ինչը ժամանակին ասում էր ֆելդմարշալ Գագիկ Մելքոնյանը։ Տեսեք, 2024 թվականի ապրիլ մարդը ասում է, որ ինչ է, ադրբեջանական գազը թունավոր է, որ չգնանք։ Իսկ ահա հուլիսին 24 թվականի ասում է, Ռուսաստանից, ռուսական գազից մի օր պետք է հրաժարվենք, որ անկախ ապրենք։ Տեսեք, ռուսական գազից հրաժարվում է, ադրբեջանական գազը առնում, որ անկախ լինի։ Իսկ կա երաշխիք, որ Ադրբեջանը մերը չի անի նույնը, ինչ արեց Արցախում, Լաչինի միջանցքի շրջափակման ժամանակ, երբ որ գազը անջատեց։ Այս է չորրորդ հանրապետությունը, կախվածություն ադրբեջանական գազից։